Այնձի սիրով գեղեցիկ երկը նվիրում ենք YouTube-ին եւ համացանցին ամբողջ հայությանը, ցանկանում լավն ու բարին երեխաների տոնի կապակցության կատարում եմ ես եւ իմ լավ խարե բախտերս, սիրով հատուկ ձեզ համար գնացինք. Հավատա սիրելիս դու ինձ հավատա, հավատա առանց քեզ էլ չեմ դիմանա, դե արի կարոտել եմ քեզ, որ գտնեմ ու ասեմ անկեղծ, սերն ես իմ միակ, դու իմ կյանքն ես լույս եւ արեգակ. Հավատամ չգիտեմ, հավատում եմ մոլորվում եմ, ասեք տեսնեմ ինչ անեմ, կարոտել եմ չգիտեմ, մի կես բառից հեռացավ, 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 ինձի թողի գնացիր, մոլորվա չգիտեմ, մոտարի որ քեզ տեսնեմ, ջրաբալա քեզ սիրեմ, կարոտել եմ ես, սիրով հատուկ ցանցի համար, լավ ելնիք.